Բարի երեկո։ Ազգային ժողովը քննարկել եւ արդեն առաջին ընթերցումն ընթունել է հանրակրվեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը։ Նախագծի ղեկինակներն են Ազգային ժողովի Հույդա Խմբակցությունը եւ Թեւան Պողոսյանը Ժառանգություն Խմբակցությունից։ Սա երկու հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ նախագծի ղեկինակներից մեկի, Ազգային ժողովի Հույդա Խմբակցության անդամ Մարսիկ Մինասյանի հետ՝ բարի երեկո, պարոն Մինասյան։ Այնպես տասնված որ զուգադիպեցին, տեղական հանրակրվեններն անցկացեցին փողօխությունները կատարվում հանրակրվեի մասին օրենքում սկսենք նրանից էլ ինչու առաջացավ անհրաժեշտությունը երբ եր? շատ բաներ նախassem որ հանրակրվեի մասին վերջին օրենքը որ Հայաստանում ընդունվել է 2001 թվականին է եղել եւ 4 անգամ փողօխությունների ենթարկվել է բայց շատ չնչին փոքր փողօխություններ են եղել բայց անհրադար չի եղել հիմնարար այս օրենքին միջդեռ դրանից հետո ընդունվել է համանadrություն, ընդունվել են ներական նոր օրենսգիշք եւ հանրակրեվիի մասին օրենքը մի քանի հիմնական ուղղություններով չէր համապատասխանում, թե ժողովրդավարական զարգացումների ներկային եւ թե նշված ակտերին։ Մասնավորապես, եթե ընտրական համակարգում օրինակ կա ազատ քարոշցության հնարավորություն, այս կամ այն տեխնացույի օկտին կամ այս կամ այն տեխնացույն դեմ ազատ քարոշցության նարավորությունը հա հարակվելի ժամանակ բացառված էր դա։ Ինչպես էր բացառված։ Ուղղակի իհնասած ես ասեմ, երբ որ նայեցի առաջարկները փոփոխությունների, առաջինը վերաբերում էր կոմի եւ դեմարտայտողների համար հավասար պայմանների ստեղծմանը, ինչի մասին դուք հիմա խոսում եք։ Ես հասկանում եմ, որ եթե կա ընդտրական գործընթաց, կա քարոշցություն հասկացություն եւ քարոշցությունը նշանակում է եւ դեմ եւ կոմ։ Եվ եթե քարոշցության համար պայմաններ ստեղծված են չէ՞ պետք տարան է տարանջատել դեմ քարոշության համար թե կոմ քարոշության։ Անկախ նրանից է՝ տաբերաբերում էի համանադրական բարեփոխումներին, վերաբերում է նախագահի տեխնացումներին կամ ռեժիմարարական ընդգրկումների ժամանակ աջակցումավորության տեխնացումներին։ Ինչ ասել է հավասար պայմաններ ստացել դեմի ու կոմ։ Հավասար պայմաններ ստացել քարոշության մի ուծ չէ՞։ Դե տեսեք, եթե նախանակում են շատ նման է համապետական ընդրություններին, օրինակ հավամասնական տրակարգով ազգային ժողովի ընտրություներին կամ համարապետական նախագահaghi ընտրություններին։ Եվ մենք ունենք զարգացումների ներկայփուլում օրենսդրական ձևակերպում, որ բոլոր Տեկնացուների համար ընդзерվում է հավասար պայմաններ։ Մասնավորապես, երբ կա օրինակ հատուկ տեղ հատկացված տեկնացուների խարոշչականյութերի տպագրության համար, մարտա պատկերման համար, ապա դա հավասար պետք է վերաբերի բոլորին։ Միջդեռ մենք այսօր հանրաքվիիի մասնորեն չունենք այս դրույթը։ Ունենք շատ ընդհանուր մի դրույթ, որ պետությունը երաշխավորում է ազատ խոսքությունը։ Բայց չունենք այն դեպքը, երբ այո եւ ոչ ասելու կողմնակիցները պետք է խարոշչական աստտարներ օրինակ փակցնեն տարբեր հատվածներում։ Եվ կարևոր է, այո, խարոշչական կողմը ներկայացնեն ամբողջ այդ հատվացի վրա իր աստտարները կպցներ եւ կանոնավոր օրենքով չկա նախատեսված Համանապատակում որ չես կարող դու ամբողջը կպցնել դրա մի մասը կեսը պետք է կպցնես որպեսզի ոչին հնարավորություն տաս եթե կա ոչը այդ ժամանակ ոչի իրավունքները ոչի կողմնակիցների իրավունքները կպաշտպանվեն հավասար ձևով եւ կարուսված էր կարուսված էր 9 կանդրադառնում հիմա ասեմ էլ կարուսված էր ոչ այս փոփոխությունը հնարակվելի մասնորեն հիմնականում կարուսված էր տրամվանսի վրա քան որ հնարակվեն նախաձեռնումը որպե՞ս կանոն իշխանությունը самоնадրական ներկայակարկարումների ներքո համապետական հանրակրվեի նախաձեռնություն քաղաքացիների կողմից չկա եւ ըստ էության միայն իշխանություն կազմած քաղաքական ուժերի կամ անձանց ցանկությամբ պետք է դա տեղի ունենար այս պատճառով կառուսված է հանրակրվեի մասնորենք այն տրամաբանությամբ որ միշտ քարոզվում է որ պետք է ընդունվի Հակառակը, որ կա նայev հակառակի կոմնակիսերի չկա։ Ելնելով ժողովրդավարական այդ կարևոր սկզբունքից մենք առաջարկում ենք որպես այդ հավասարությունը պահպומי, որպեսի հասարակությունը լիարժեք տեղեկացվածություն ունենա։ Մենք այս կառկավորումը, որ առաջարկել ենք, վերաբերում է դերևս միայն համայնքի ղեկավարների կողմից օրենքով նախատեսված հատուկ տեղերի հատկացման, համանախակման որ այդ տեղերում պետք է հավասարաչափ 50-50% հնարավորություն լինի երկու կողմերի համար երևս։ Բայց դեռ ունենք հարց հանրային կամ առհասարակ լրատվամիջոցներում քարոշության համար, որը ներերեցում մինչև հանրային լրատվամիջոցներին անցնելը։ Հիմա կարգավորված չէ՞ս։ Այո։ Բայց պետությունը երաշխավորել է, որ քարոշության համար ազատ հնարավորությունն է։ Ազատ հնարավորություն, բայց ոչ հավասար։ Ազատ, բայց ոչ հավասար։ Հասկացվում կաի։ Ո՞նց օրենքը ոչի ասում ոչ հավասար։ Չէ, տեսեք, եթե դուք ունեք ազատ հնարավորություն, ես ունեմ ազատ հնարավորություն։ Ես դրան եկալիս։ Հիմա ես գիտեմ, որ ազատ քարոշցի հնարավորություն ունեմ, ես դեմ եմ այդ ինչ որ հանրակվեին հա դեմ պիտի արտաիթեմ, գնում եմ եւ իմ քարոշցությունը դեմի քարոշցությունն անում եմ։ Այդ պաստառները տպագրել եմ դալիս, վերում հատկացված վայրում խփում եմ։ Ինձ պիտի ասել, ի՞նչ էս։ Չէ, ոչ թե ձեզ պետք է ասել, եթե նախ այնտեղ փակծված է եղ Այսիկ կողնակիցները կարող են մեղադրել, որ դուք իրենց աստարների վրա եք կպծրել, որտեղ ձեր համար առանձնահատեղ չկար, ըստորենք երիաշխարովված չի այդ տեղը։ Եվ երկրորդը, եթե դուք կպծրած լինեիք, ես եթե գայ, ես կպծնեմ բոլորի վրա, հետո վեճ կառաջանա մեր միջի, որբեզ է այդ վեճը չառաջանա եւ նորմալ ազատ քարոշցությունը գնա, այս նվազագույն երիաշխիկները պետք է տրվեն որպես նաև համանյակի ղեկավարներն են իմանան, որ իրենք երբ առանձնացնում են, նախ պարտավոր են առանձնացնել եւ երկրորդ առանձնացնելուց պետք է հավասար պայմաններ ստեղծեն։ Գինելով համոզված կոմունակիցը համանդրական փոփոխությունների այդ տեսակետից մենք համարում ենք, որ պետք է ազատ հնարավորություն տրվի հանրությանը լիարժեք ներկայացնելու քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների եւ այն անձանց տեսակետները, որոնք կոմ կամ դեմ են սոմադրական փոփոխություններ։ Իսկ այս ժողովրդավարական կորց ընտանացները չեն հուշում, որ պետք է նաև նախատեսել ոչ միայն հավասար հնարավորություններ կողմին ու դեմին ընդհանրապես քարոշչությանը, այլ նաև այլ դեպքեր, երբ որ միայն պետությունը կամ իշխանության մարմինները չեն որ կարող են նախաձեռնել հանրակվենը։ Եթե խոսում ենք համապետականի մասին, ապա համապետականի դեպքում բացառապես իշխանություն կազմած ը միավորներն են որ նախաձեռնում են այսօրվա համանդրական կարգավորների մասին է խոսքը գնում եթե խոսենք տեղական ինքնակառավարման մասին ապա ça առանձին տեղականը թողնենք մի քիչ համապետականի ժամանակ այսօրվա համանդրական նորմերի համաձայն երկու հանրակве կարող է լինել համանդրական կամ համանդրական փոփոխությունների եւ երկրորդ օրենքի հանրակве Կառավարությունը ելել է ընդամենը 3 տարի առաջ եւս մի նախաձեռնություն այն է հասարակական գանկի վրա եկան ազդեցություն մեծող հարցերի մասով համраհարցումը նույնպես դարձեց հանրակրեվի առարկա, որը կառավարության նախաձեռնություն է, բայց նորից իշխանության մարմնի նախաձեռնություն այդ կերպ ասած տեղից նախաձեռնությունների հիմա վրա հնարակվել անցկացնելու մեխանիզմ է որ տեսամնادرական մակարդակով ierosխարովված եւ թեորեններով ճունենք։ Հիմա եթե ճունենք այս բանին հասկանալի է որ ճունենք եթե համանդրական բարեփոխումներին գնում նայ միջազգային փորձին ինչ է ասում զարգացած ժողովրդավարության երկրներում կա այլ եղանակ համապետական հանրակրվե անցկացնելու վերաբերան ոչ այն ինչ հիմա մենք ունենք այսինքն ոչ իշխանության մարմինների կողմից շատ տորից, լավ եւ ծիրուն հարց եք դարձրել որտեղ սա կենտրոնական հարցերից մեկն է ասամնադրական փոփոխների անդրաժեշտության մասին երբ խոսում ենք որտեղ թե հայեցակարգում մասնակիտական հանձնաժողովի եւ թե նաեւ մեր մոտեցումներում անմիջական ժողովրդավարության այս մեխանիզմը երբ ժողովուրդը ինքնամիջականորեն մասնակցում է երկրի կառավարման գործին մենք կարևորում ենք եւ առաջարկում ենք նաեւ քաղաքացական նախաձեռնությունների ներգրավում այս հարցի մեջ այս գործում դրա համար հիմա թե միջազգային փորձը եւ թե նաեւ ժամանակակից զարգացումները ասում են մի քանի մեխանիզմներ մասնավորապես կա համընդհանուր երբ հարցը առաջվում բոլորին կա ճուղային այսինքն երբ որևէ խնդիր վերաբերում է միայն մեկ ոլորտի կամ հարակից մի քանի ոլորտների եւ կա տեղային որը իր էյյությամբ տեղային է, բայց բնույթով համընդհանուր է։ Օրինակ, եթե խոսքը գնում է Երևանում որոշակի հարց ս համանապ որոշակի կանոն ս համանելու մասին, ինքը թեև ասում է, թե միայն Երևանին է վերաբերում, բայց Հանրապետությունը որպես մայրաքաղաք էյականորեն համանապակելու է նաև մարզերի այս հնարաձուները։ Սա էլ նաև դրա օրինակներից մեկն է։ Այս երեք դեպքում էլ նախատեսում է նվազագույն ստորագրահավաք որի դեպքում պարտադիր հարցը քննարկվում է օրենսդիր մարմնում եւ եթե օրենսդիր մարմինը դրական ոդաց կտալիս, ապա մի անգամ իսկ գնում է հանրակրթվեի, եթե բացասական ոդաց կտալիս, ապա հետ է գնում նախաձեռնողների մոտ, նախաձեռնողները ավել են ընդլայնում իրենց ստորագրությունները եւ ավելի շատ ստորագրությունների դեպքում արդեն պարտադիր Պետք է դրվի այդ հարցը հանրակրկվել։ Մեխանիզմները, որ նոր համանդրական բարեփոխումների փաթեթում կա նմանը։ Համանդրական նոր բարեփոխումների հայեցակարգում ամրագրված է անմիջական ժողովրդավարության այս մեխանիզմի կարևորությունը, բայց կոնկրետ լուծումները, ի՞նչ լուծումներ են տրվում, դեռևս չկան։ Մենք կարևորել ենք այս հարցը մեր առաջարկների մեջ, երբ ներկայացնում ենք դաշնակցության տեսակետներ համանդրական փոփոխությունների, և առաջարկել ենք որոշի այս սામանունները այնքան չպետք է շատ լինեն որเปզի անիրագործելի դարձնեն անմիջական ժողովարարության այս կարևոր գործի կազմադրումը օրինակ啊 եթե շվեցարիայում անրաժեշտ է 20000 ստորագրություն mm -hmm. ապա մեր երկրում 20000 պետք չէ շատ ավելի քիչ Գուցե 1000 ստորագրությունը բավարար լինի որևէ կոնկրետ հarts առաջ մղելու համար։ Այսինքն քաղաքացական նախաձեռնողի ինչ-որ մի խումբ հավակում է որոշակի քաղաքացիական ստորագրություն ուղարկում է ազգային ժողով, ազգային ժողովի քննարկումից եւ դրական, դրական եզակացություն դու այդ հarts գնում է հանրակրվեի, հանրապետական։ Օրինակ՝ ուտակայինի հarts եթե մենք ունենանք այդ կարկավորումները, մենք այսօր փաստացի դուրս կգանք հանրակրվեի եւ կդնենք հասարակության մոտ է հանրակրվեն՝ թող հասարակությունը։ Գազային համազայնագրեր Գազային համազայնագերեշ բազմաթ փաստաթղթեր կան, որոնք այսօր ցավալիորեն առաջացնում են հանրության մոտ մեծ դժգոհություններ, սակայն դրա քննարկման մեխանիզմները եւ քաղաքացիական մասնակցությունը այս որոշումներին ցավոք ստի համնափակված են։ Եվ մնացել է փաստորեն միայն մեկ օրինական գործիկ, այդ գործիկի անունն էլ ներկայացուցչական ժողովիարության դեպքում ազգային ժողովն է։ Մասնակցային էլ ըստեղյուս չի գործադրվում, այսինքն մենք ճանաչենք այնպեսի մասնակցային կառավարման մեխանիզմներ, ուժեղ հասարակական կազմակերպություններ կամ արմիյություններ կամ կոոպերացիաներ, որոնք որ կարողանան առաջ մղել այդ գաղափարներ։ Դրա համար մնացել են մեկ գործիքի հույսին՝ պարլամենտական ներկայացուցչական ժողովով։ Պարլամենտի մեծամասնությունը ինչ ուզեց քվեարկեց, անցավ, եւ հասարակությունը այդ որոշման վրա ազդելու կամ գործիքներ, լծակներ, հնարավորություններ չունի։ Ճիշտ է։ Հիմա եթե դա լինի, իհարկե, որը Դասամնադրական փոփոխությունների նույնպես կարևոր հարցերից մեկն է։ Բացի դա ես ուզում եի նաև հանրակրվեի օրենքին անդրադառնալով ասեի որ մի քանի կարևոր անդրաժեշտությունն եկար որ դե ես դրան եի գալիս հիմա հաջորդը արդեն հանրակրվեի ընթացք հա դրա հետ կապված ինչ առաջարկ ունեք ինչ է կատարվում հիմա մեր հանրակրվների ժամանակ եւ ինչ չէ որ փոխելու անդրաժեշտությունք Դուք կհիշեք ուրեմն հանրակրվեի ժամանակ միայն հին տարբերակով քվյաթերտիկներ բաց քվյաթերտիկներ որտեղ ընտրողը քվյարկում է գրիչով Եվ հենց այս ծրարը ընդամենը համավաճել էր որ պետք է ծալի եւ բերի քցի քրյարքրի մեջ։ Միջդեր ընդթական օրեսկրկով նաեւ ներմուծվել էր քվյածրարի գաղապարը, երբ այդ քվյաթերտիկը պետք է դրվի քվյածրարի մեջ, որเปզի թափանցիկություն չապօվի չէ, ճերևա թե ինչ է քվյարկել, վերահսկելի չդարձնի քվյարկությունը։ Մենք վերականգնել ենք այդ կարգավորումը միաժամանակ սակայն նկատի առնելով որ՝ ի տարբերություն ընդթական գործընթացներում Արախվելի ժամանակ վստահված անձի ինստիտուտ չկա, որտեղ ընդրկության ժամանակ կա տեխնացու և նրա վստահված անձ։ Այստեղ չունենք վստահված անձ։ Մենք ուժեղացնում ենք այստեղ դիտորտների դերակատարությունը, և քուսակցները նույնպես դիտորտական առաքելության հնարավորություն ունեն, սա նշանակում է, որ մենք այլևս կարողանանք արարակվելի ժամանակ են անընդհատ առաջ বেরվող պատճառները եւ թերացումները որ նշվում էին, հա որ արնակվեն կեցվեց, այդ կան մարդ չեր եկել եւ այլ եւ այլն, այլ, հնարավորություն կտան գոնը այս պահին մաքսիմալ ճեվով դարձնել թափանցիկ այս մեխանիզմը, այս գործընթացը։ Այսինքն դուք ցանկանում եք կառկավորեն նաեւ դիտորդների լիազորությունները նու տեղական դիտորդներին հասկանալի է հայաստանի հանրապետության քաղաքացիներ եւ հայաստանի հանրապետության օրենք միջազգային Դի դիտորդներին է պարտադրելու է ինչ որ մանդատ, ինչ որ շրջanak այսօր մենք ունենք ընդհանրական օրենսգիրքում համապետական դրույթների համար նախագա եւ համամասնական կարգի ժամանակ ունենք հետեւյալ մեխանիզմը որ պաշտոնապես դիմում են օտար երկրի դիտորդական առաքելությունների երկրի նախագահը, վարչապետը, ազգային ժողովը, որเปզի կամ կենտրոնական տրական հանձնաժողովը, որเปզ նրանք ներգրավեն։ Նույն մեխանիզմը մենք առաջարկում ենք Հանրակրթվեի համար այդ ղիրարը, որտեղ այսօր բաց է այդ հարցը՝ ի՞նչ կարգավորվում է այդ հարցը։ Ավելին, այսօր դիտորդների իրավունքների զգալի մասը գործող օրենքով սահմանափակված է։ Մենք ընդլայնում ենք այս իրավունքը եւ դիտորդը ունենում է գրեթե նույն իրավունքները ինչ հանձնաժողովի անդամը, բացառությամբ մեկ բանի, երբ ինքը չի մասնակցում քվեարկությանը բայց քրիարպցյան ամբողջ գործ ընդացին ուղիղ նա մասնակցում է կարող է բոլոր թղթերին ցանոթանալ եւ այլ եւ այլ լավ մյուս փոփոխությունը վերաբերում է հանրակրվեի վերաբերյալ նախագահի հրամանագրի ժամկետներին ի՞նչ փոփոխություն գործող օրենքով այսօրվա գործող օրենքով նախատեսված է 45-ից 60 օր ժամանակահատված երբ հանրապետության նախագահը ազգային ժողովի կոգմից անտունված կամ ազգանյաց ժողովի հավանության արժանացած նախագիծը կդնի հանրակրկվի մենք առաջարկում ենք 45-ը բարձրացնել 55 նվազագույն օրերի տիպը ֆիքսել ինչու որովհետեւ անտրական օրենսգրքի համաձայն հանձնաժողովների եւ ցուցակների կազմման համար նվազագույնը 50 օր ժամանակահատված է անհրաժեշտ եթե մենք ཐողնենք այս լուրվա կարկառունները կստացվի որ կարող է նախագահ օրնակ վաղը միսորը ստորագրի մի ը հաստատ ուղ դրամանագիր, որ հանրակրվել պետք է դրվի ինչ-որ հարց կլինի համանդրական փոփոխներ թե որենք, mm -hmm. բայց փաստացի հանձնաժողովները եւ ցուցակների կազմման լիազոր անձինք կհայտնվեին ված վիճակում, որտեղ ավտոմատ կխախտային օրենքի պահանջները։ Մի կողմից սա, մյուս կողմից ժամկետի ավելացում հնարավորություն է տալիս ավելի մեծ հնարավորություն ունենալ խարոշություն իրականացնելու թե դրական փոփոխությունների դրական կողմերը ներկայացնողների եւ թե նաեւ իրենց կարծիքով բացասական կողմերը ներկայացնողների համար։ Լավ, այս առաջարկներից կապված ազգային ժողովում հակադիր կարծիքներ կային, այս առաջարկների վերաբերյալ հակադիր կարծիքներ չկային, ավելի ուժեղացման կողմնակիցներ կային, որเปզի նախագիծը շատ ավելի ամուր հիմքի վրա դրվի եւ կար մեկ առաջարկություն, որ ինչու են կարրակվելի մասնորենք պահպանում, բերեք այն ներառենք ընդհանրական օրենսգրքի մեջ։ Զուտ իրավական տեսակետից, իրավական տեխնիկայի տեսակետից վերջին առաջարկությունը մեր համար ընդունելի չէ այս բաժին երկու պատճառով՝ նախ որ դա նշանակում է երկարաժամկետ աշխատանք եւ ընդհանրական օրենսգրքում էական փոփոխություններ, ինչը մենք ծրագրավորում կամ պլանավորում ենք իրականացնել համատրակամ փոփոխությունների տեքստի քննարկմանը զուգահեռ, այլ ոչ թե ասենք հիմա մեխանիկորեն գումարենք եւ երկրորդը ճումորանանք որ մենք ունենք ոչ միայն հանրակրվի մասնորեն, այլ նաեւ տեղական հանրակրվի մասնորեն։ Ճիշտ է, համարում երկու տարբեր օրենքներ ունենալ հանրակրվների մասի, մի հատ հանրակրվեի, մի հատ էլ տեղական հանրակրվեի։ Ես կարծում եմ, որ այսօր արդարացվածը ինչու, որովհետեւ տեղական հանրակրվեի մասնորենը ունի մի շատ կառազնատկություններ, թե ին մասնակիցների կազմով, եւ թե նաեւ ընդունվող որոշումների լեգիտիմության աստիճանով, քան թե ցովորական հանրակրվենը։ Տեղական հանրակրվեի ժամանակ կարող է մասնակցել փախստականի կարգավիճակ ունեցողը կամ տվյալ համայնքում մշտական հաշվառում չունեցող, բայց այդ համայնքում փաստացի բնակվողը եւ այլ եւ այլը։ Միջնդեր հանրակրվեների ժամանակ կտրուկ համանախակումներ գոյություն ունեն։ Մի կողմից է, երկրորդը՝ ցավորական հանրակրվե համապետական հանրակրվեի ժամանակ Բավարարը ըստ համանախակական նորմի քվիարողների կեսից ավելիի կողմ լինելը, բայց ոչ ապակաս ընդհանուր մասնակիցների 25%-ից։ Տեղական հանրակրթվեի ժամանակ այս սամանաչափը 31/3-ն է կամ 33%-ն է։ Սա նշանակում է, որ մենք ունենք տարբեր իրավակարգավորումներ։ Երկրորդ կարևոր խնդիրը՝ տեղականի ի՞նչտեղ է արդարացված դիվը։ 25-ը նախկինում ավելի բարձր էր։ Հիմնական նպատակը դրված, որպեսի հնարավորինս ավելի շատ մասնակցություն ապահովել տեսակետից, բայց ժողովրդավարական Հիմա հերթացել է, որ ցանկացած բարագայում այդ 25-ը այդքան էլ հեշտ չի։ Պատկերացրեք, եթե մենք այսօր ունենք ցուցակային 2 միլիոն 600.000 ամենայն դեպսս ցուցակի ընտրությունների վերցուցակների մասն եմ ասում։ Հարաբերակված ցուցակային 25%-ը մասնակցի, 25% ասում է 650.000 մոտավորապես մարդ, որ պետք է կողմ քվիարկեն, այսինքն առնվազն այդ կանը պետք է կողմ քվիարկի։ Սա քիչ թիվ չի, սա նշանակում է հանրության իական մասը, ակտիվ մասը մասնակցում։ Այդ դեպքում ինչու տեղականի ժամանակ այդ 25-ը դարձել է 33։ Ես կարծում եմ, սա ավելի արտрасված է 33։ Ինչու՞, որովհետև տեղականը այն ամենայնիվ, նաև ոչ միայն կենտրոնական իշխանության ապարտադրանքով հանրակրվեի ինստիտուտ ունի, այլ նաև տեղից նախաձեռնությունների մեխանիզմ էl կա այսինքն այդ հնարավորությունն էl կտրված 33% է այն արցունավետ մեծությունն է որը մի կողմից կհամանափակի վերևից ելադրվող գործողությունը մեր կողմից ներկայից էլ կապահովի անդրադիշ շահագրգռվածության մեծացումը եթե կա այդ մասին։ Եվ այս վերջին տեղական հանրակրեները մայիսի 17-ի նշանակված 3 մարզերում ցույց տվեց, որ 33%-ը դա էական համանափակում է, երբ կենտրոնական իշխանությունը փորձում է ապարտadrել իր ցանկությունը համայնքների տեսեք երբ որ մենք վերլուծում ենք բացառապես յունիքի մարզի որտեղ պետք է լուրջ ուսումնասիրվի թե այն ամեն այն այնիվ ճնշումը ինչ մակարդակի է եղել մնացած մարզերում ըստ էության հարակվի արդյունքները չեն ընդունվել Լոռու մարզում բացառությամբ մեկ բնակավայրի Թումանյանի որ կենտրոնն է եւ որին պետք է միանան համայնքները մնացած համայնքները ասել են ոչ استեայության այսինքն չին տունվել հարակվեց արցունքները իսկ արդեն մյուս մարզում ընդամենը երկու համայնքներ են որ կողմեն արտահիտվել ըndորում դիլիջանը նույն տավուշի մարզում դիլիջանը ինքը որ պետք է կենտրոնը լինի չի ապովել անհրաժեշտ ցայները սա նշանակում է որ այս համապակումը էական է եղել այս համայնքներում նման որոշումներ անցկացնելու համար։ Դե վերապահումով ընդունենք, որ էական եղել, քանի որ ինչ-որ ինչписին էլ լիներ, դա նշանակություն չէ ունենալու, այսինքն վճెరորոշ նշանակություն չէ ունենալու որոշումների կայացման հարցում։ Այս համատեքստում ուզում եմ իմ իմանալ արտյոք կարիք չունի փոփոխության ոչ միայն հանրակրթվեի մասնյորենք այլև տեղական հանրակրթվեի մասնյորենք որովհետև ստացվում է որ միջոցներ են ծախսվում անկախ նրանից այդ միջոցները պետական բյուջեից են թե դրամաշնորհային բոլոր դեպքերում միջոցներ են ծախսվում անկասացում է այդ գործընթացը տեղական հանրակրթվեի մարտի կնում քվիարկումը ոչ թե բազմբարձր որ իրենց ցայնը իրենց որոշումը իրենց ցանկությունն ու կամքը ոչ ոք կարող հաշվի չել առնում կարող է հաշվի չառնել եւ թալագին իրականացնել այնպես ինչպես մտածվել է կառավարությունում դուք ճիշտ եք ցավոք անմիջական ժողովրդավարության այս կարևոր գործիքը հանրակրվեն որ բոլոր երկրներում համարվում է կարևորագույն որոշումը այս կամ այն իշխանության շարժվելու այդ որոշումը մեր մոտ փաստացի համանadrության ներկայացումնadrության 110-րդ 110 հոդվածով փաստում վերացվել են, գործիքի, է ընդամենը խորհրդատական գործիկի ինչը միանշանակ մերժելի միա եւ համանadrական փոփոխությունների շրջապղում շատ կարեւոր է որ մենք այս սխալը ուղենք այս թերությունը վերացնենք որովհետեւ mm -hmm. հanakվեն չի կարող լինել խորհրդատական բնույթի ես հասկանում եմ թե որտեղից է եկել այս սխալը այս թյուրընկալումը երբ հայաստանը միանում է Գերտերական դե ինքնակառավարման եվրոպական խարտիայի դրա հոտվածներից մեկով պահանջ կա սահմանված, որ ցանկացած համանազատում որևէ համայնքում անպայման պետք է նկատի առնի այդ համայնքի բնակության շահերը առնվազն խորտակությունների միջոցով։ Այդ թվում արտահայտությունը հետո կա որտեղ ասում է հարակվելի բայց չի ասում որ հարակվեն ոչ թե խորտատություն այլ կարող լինել պարտադիր կատարման ենթակա մի կողմից սա միջ կողմից բազմաթիվ երկրներում հնարավոր է հարակվի բառը սխալ է թարգմանել որովհետեւ հարակվի աս հարակվը տարբեր երկրներում տարբեր դրսևորումներ ունի տարբեր անուններ ունի իգիտեմ հարակվե հարային հարցում պլեբիստի հազար մի բաներ դու ամբողջությամբ ճիշտ ես հենց այդ արտահայտությունների ոչ ճիշտ Թարգմանությունը եւ ոչ ճիշտ մեկնաբանությունը հանգեցրել է նրան, որ հանրակվեն, որ անկալվում է անմիջական ժողովրդավարության բարձագույն գործիկ, այսինքն ժողովրդի անմիջական իշխանության իրականացնելու գործիկը ձևახ եղվել է եւ արդյունքում խորտակությունը կամ բլեբիսիտը կամ հանրային հարցման այլ ձևերը դարձել են ըստեյցիան հարակվել։ Մենք է հարակվել բարի իմաստն է բարժե զրկվում։ Հանրության քվեի նշանակում է։ Հանրության քվե այսինքն հանրության քվեն պիտի վճռորոշ լինի։ Եվ երբ որ ասում են հարակվել, ասենք համապետական հարակվել, ասենք հանրություն քվեն որոշում է հարցի լուծումը։ Ժուսամնադական նորմը։ Հիմա եթե պատկանողի ճիշտ պատասխանը։ Ժողովրդին։ Հիմա եթե հանրապետական հարակվելի ժամանակ հանրային քվեն պիտի տեղական նշանակություն որևէ հանրակրվե պիտի անցնի եւ ասեն լավ ավելին ասեմ դժե՞լի որ ավելի ճարձ լինի այս տարբերության абսուրտը ասենք օրինակ այս ու տեղական հանրակրվեի մասին օրենքի շրջանակներում կանաչապատման հարցը կարող է դրվել որոշակի տարածքի տեղական հանրակրվեի եւ դա պարտադիր պետք է լինի միջդեռ երբ որ դու վերածնում ես համայնքը որպես առանձին իրավաբանական անձ սուբյեկտ Հանկարծ նրա որոշումը պարտադիր չէ։ Սա абսուրտ է անշուշտ եւ այս եսակետից մեր խորհուրդն է եղել, հորդորն է եղել, որ կառավարությունը ընդհաս չտա եւ չփորձարկի այս կարեւոր գործիքը, որտեղ սա կարող է շատ ավելի važ բացական սոցիալ-հոգեբանական վիճակ առաջացնի մասնավորապես հասարակացիների մեծ masse, որոնք որ ասում են, «էի՞չ կարևոր է մենք ինչ ենք որոշել, միևնույն է վերևից ինչ որոշեցին նայեք»։ Դա ոնց որ ապացուցում է այդ էսը։ Հենց ça մասն է, որ ասում են, «ձեռնཔ་ մնացեք» և ամենակարևոր հարցերից մեկը՝ սխալ արտահայտությունների միջոցով ձևախեղվելը ամբողջ ռեֆորմը։ Այդքան ինչ չի նշանակում խոշորացնել համայնք։ Այս արտահայտությունը ընդհանրապես չպետք է գործադրվել եւ կիրառվել։ Մենք պետք է խոսենք տեղական ինքնակառավարման նոր համակարգի, նոր մոդելի մասին։ Այդ տեսակետից ոչ միայն խոշորացում, ոչ միայն միավորում արդարայեցությունները չպետք է գործադրվեն, այլ մենք հանում ենք այս համակարգը, берём ենք նոր համակար, համակարգ։ Օրինակ շրջանային կառավարման համակարգը։ Իսկ այդ բարերը արդեն հակազդեցություն են առաջացնում։ Այո, ոչ միայն հակազդեցություն, նաեւ դիմադրություն ու ամենավատը, գիտեք, որն է, որ Շատերը որ այսօր չեն նույն հայամանքներում, չեն արտահայտվում, նրանք շատ լավ գիտեն որ վաղը միսօրը ինչ որ ժամանակ հետո այս բացասական բեռը իրենց վրա կգրելու են հենց իրենք եւ կարող է նաեւ այդ եղել չբնակվեն։ Ուղակի դուրս կան այդ եղից, հա։ Այartուկը մենք է կործնենք մեր տարածքները։ Դրա համար շատ կարեւոր է որ համայնադրական այս շրջափուլում մենք ամբողջությամբ տեղական ինքնակառավարման համակարգին անդրադարձ կատարենք։ Հիմա ձերնք պապ մնանք նման փորձություններից որ կառավարությունը առաջարկում է։ Երسانդրական բարեփոխումներով անցնենք շրջանային կառավարման համակարգին։ Բերանայինք մարզպետական ամբողջ ինստիտուտը, որտեղ այսօրվա մեր մարզպետների մի զգալի հատվածը, չեմ ասում բոլորը, բայց զգալի հատվածը էական բացասական ազդեցությունը թողնում ինքնակառավարման համակարգերի վրա։ Եթե որ বেরevis նշանակված անձը ժողովրդի կողմից ընտրվածի, այո, թելադրանքի տակ է դրված։ Այն ինչ ուզում ենք դնենք, կարող ենք դնենք վարչական հաշկողություն, իրավական հաշկողություն, կարևորը դա չի, դա չի, կարևորը էությունը, երբ որ անձը ինքնուրույն չէ։ Մյուս կողմից մեր այսօրվա եղած փոկը բնակավայրերը, այո, լուրջ խնդիրներ են։ Դրանք հանրահայտ է ոչ թե սրանց լիկվիդացնել կամ մեկը մյուսի մեջ մցնել, այլ կարավարում ընդլայնել, մեծացնել եւ հնարավորություն տալ ունենալու այս շրջաներին ինքնուրույն բյուջե մեծ բյուջե և համայնքների զարգացման կոնկրետ ծրագիրը։ Լավ, այդ մասին խոսել ենք, և այստեղ անդրադարձ եղել է մեկ երկու նույնիսկ 3 անգամ, ելի տարբեր հիմնավորումներ կան, և շատ դժվար է հասկանալ, թե ի վեհ շու այդ հիմնավորումներից որոնք են ճիշտ, և մենում է տեսնել կոնես փորձնական ծրագրի ինչ արդյունքներ կտա։ Ենքներ եք էլ այդ փորձնական ծրագրի մասով այդ առաջարկությունները ներենք արել։ Եթե ասում ենք փորձնական ծրագիր, նշանակում է ինքը ինչ-որ մեկի հետ պետք է մրցի, չէ՞, ինչ որ մեկի հետ պետք է համադրվի։ Ինչի է չի թող ちゃう կնա դա չոր այսօրվա վիճակը վիճակ չի հիմա մենք берում ենք մի այդ ուրիշ վիճակ ասում ենք այս շատ ված վիճակի հետ փորձենք համադրել հա այդ ճապանիչները որոնք են դրա համար եթե ուզում եք մրցակցենք берենք մի հատ էլ պիլոտ փորձնական ընդունենք շրջանային կառավարում Ես այս պահում նա էլ PC-ը պիլոտ են անում, որ դժվար է ասել շրջանային, եթե փնջայինն է, որովհետեւ երկուսն էլ այսպես ինչ-որ բան նա սինթեզ ετεլանից։ Դա էլ է անկեղծ չէ, եթե այդպիսի բան են ասում, որովհետեւ շրջանայինի իմ դեպքում լիազորությունների լուրջ վերանայումը տեղի ունենում է։ Այսինքն, այսով է մեխանիկական միավորումը չէ։ Լավ, տեղական հանրակրվներից շատ չխոսենք, որովհետև հիմնական մեջ խնդիրը հանրակրվեի մասին օրենքի փոփոխություններն էին եւ կարծես է սա նախապատրաստությունը նաեւ համանդրական բարեփոխումների հանրակրվեային, հա, այսպես է ստացվում։ Այդ բարեփոխումների ընթացքը հիմա ինչ փուլի մեջ է, ինչ հանգրվանի մեջ է, սա եւ ավարտենք։ Շատ բարիշ։ Նախ, այնուամենայնիվ, այս օրենքը պետք է վերանայվել միանշանակ։ Այո, Խթանը հանդեսացել նաեւ համանդրական փոփոխ այս հայեցակարգը որ ներկայացվել է եւ մենք որպես կողմնակից համատարական փոփոխությունների նախաձեռնեցինք այս օրենսդրական փոփոխությունները նպատակ ունենալով նախ մի կողմից ներգրավել հնարավորինս լայն շանկվածներ այս քննարկումների մեջ եւ երկրորդ ժողովրտ tavarացնենք այսօրվա հանրակրեյի ինստիտուտը ապօովելը բոլորին հավասար հնարավորություններ։ Առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ քանի որ շատ եղան առաջարկություններ մենք ամենայն հավանականությամբ հաջորդ շաբաթ 3 շաբթի օրը մեր մոտ կհրավիրենք բոլոր առաջարկություն ներկայացնողները միայն այսօր խնդրել ենք որ գրավոր ներկայացնեն որպեսզի հստակ ձևակերպումը լինի քանոնակարք օրենքը թույլ է տալիս անկամ եթե որևէ հարց վերաբերիալ մենք ունենք տարբեր մոտեցումներ մեծամասնության հետ կամ ընդդիմության առանձին մեր ցուցակների հետ մենք կարող ենք այդ հարցը վճռաբատել ազգային ժողովուն քվյարկության միջոցով այսինքն որពես չվնասենք ուրենձ դրական ամբողջ այս պատետը յուրականչի դառաջարկություն որը չի հարց քվյարկության կազմակերպի եւ սա լավ մեխանիզմ է նաեւ ժողովրդավարական մեխանիզմ է ցույց տալու համար որ որքանով ենք մենք այ, պատրաստ իսկ ինչ վերաբերում են հիմնական հարցերին որ մեր ցուցակներից շատերը այս փոփոխություններով առաջադրում են մենք դրանց զգալի հատվածը պայմանավորվում ենք համանդրական փոփոխություններով որովհետև համոզված ենք եթե համանդրական իերարխիկներ չտրվեն այդ իրավունքներին հիմնական եթե հանձնաժողովների կարկավիճակները չլնեն համանդրությամբ նրանց լիազորությունն ու պատասխանատվությունը չլնի համանդրությամբ անդատ մենք դոփելու ենք նույն տեղում մեկսյից միուսին մեгаդրանքներ ենք ներկայացնելու Դավ շնորհակալություն հայտնեմ։ Ես հիշում եմ, ետնեմ, հիշեն, որ մենք մի անգամ արդեն զրուցել ենք համալադրական բարեփոխումների մասին եւ հիմնականում զրարկել ենք այդ բարեփոխումների անհրաժեշտության հարցի վրա, Այշ, ինչու է պետք, միթե դա է մեր ողբերգությունների պատճառը, հիմնականում այս ողբության պատճառը զրուցել ենք պայման եւ պայմանավորվել ենք, ես հիշում եմ, որ մի անգամ զրուցելու ենք արդեն կոնկրետ բովանդակային մասով համալադրական բարեփոխումների։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Այս կարծեսա իհեքի հարցեր ցրագիրներ էս այսօր զրուցում էի ազգային ժողովում հույնի դախբակության անդամ Արսվիկ Մինասյանի հետ լավ մնացեք